բարի օր բոլորին, այսօր արդեն մեզ մոտ ժամը 3-ն է, եւ որոշեցի վլոգ սկսել։ Երեխաներին տանում եմ դպրոց ու գնանք ու շարունակենք մեր վլոգը։ Քանի որ այսօր որոշել եմ միասին մի բան պատրաստենք, ավելի շատ նախապատրաստելու ենք, ոչ թե ուտեսնենք պատրաստելու։ Երկար ժամանակ էպես մտածում էի, բայց չէր հանդիպում այն ինչ որ ինձ հարկավոր էր։ Էնպես որ երեխաներին արա կտանեմ դպրոց ու գնանք տուն, շարունակենք մեր վլոգը։ Արգիստին այսօր սպորտային հագուստով է։ Մանեն ոչ։ Մանեն վաղը էքսկուրսիա ունի։ Այսօր բավականին տաք է, արդեն փոքր թեթևացրել ենք հագուստը, անցել ենք ժիլետի, արգիստին մարզա հագուստով է իր, դրա համար վրայից այլևս ոչինչ չհագցրեցի, շատ արև է, տեսեք, բայց իրականում քամի կա, ամեն դեպքում քամի կա, ինչ-որ մի ժիլետ, ժակետ, բարակ, մի բան հարկավոր է հագցնել։ Այստեղ մի քանի օր, չգիտես ինչու, այսպես մռայլ անձրևային եղանակ էր, ընդմիջվել էր, հա, մեր արևային եղանակը, մռայլ եղանակով, ինչու ընդհանրապես դրամադրող չէ, դրան գումարվում էր մեր վատ առողջ լինելու փաստը, ու բավականին գործեր կան, որոնք որ կուտակվել են ու մնացել են այսօրվա վրա, բայց քանի որ այսօր լավ արևային օր է, օրն էլ սկսել եմ բավականին շուտ, դասի եմ գնացել առավոտյան, մի խոսքով էներգիայով այսօր լիքն եմ, և բավականին իմ գործերը արել եմ, մնացել է այսպես մի փոքր մասը, և որոշեցի, եթե այսօր այսպես պրոդուկտիվ օր ունեմ, ինչու ոչ, կարելի է սկսել նաև վլոգ։ Այդպես սիրուններս, հիմա շտապում եմ տուն, երեխաներին թողեցի դպրոցում, իհարկե ընդամենը ժամուկես ժամանակ ունեմ, դա շատ քիչ է, հա, հիմա մինչ հասնում եմ տուն, արդեն 15 րոպեն անցած է լինում, եւ մի ժամ հետո նույնպես հետ եմ վերադառնում, բայց այդ ընթացքում այնքան բան եմ հասցնում անել, ինչքան բան չեմ հասցնում անել, օրինակ ամբողջ օրվա ընթացքում, եթե իրենք տանն են լինում, երևի բոլորի մոտ էլ այդպես է, հա, երեխաների հետ դժվար է։ Ինձ մոտ այսպիսի մի բան կա, որ եղանակը բավականին մեծ ազդեցություն ունի ինձ վրա, եթե տխուր եղանակ է, ես այդ օրը զրո էներգիայով եմ, եւ ոչինչ անել չեմ ուզում, եթե լավ արևային եղանակ է, ես այդ օրը պատրաստ եմ անգամ այսպես մեծ մաքրության կամ չգիտեմ ինչ հետաքրքիր մի բանի, մի խոսքով դա ինձ վրա շատ մեծ ազդեցություն է։ Մեկնաբանություններում գրեք, կան արդյոք ինձ նման մարդիկ, ում վրա, առօրյայի վրա մեծ նշանակություն եւ ազդեցություն է թողնում այդ օրվա եղանակը։ Կարծում եմ նա մի կողմից եւ լավ է, մի կողմից եւ վատ է, քանի որ լինում են շաբաթներ, ամիսներ, որ եղանակը տխուր ու մռայլ է լինում։ Այդ օրերին էլ ոգևորվում ենք մի փոքր ավելի տաք օրերից, հա, այսպես ասած։ Դա էլպես։ Ես հասա տուն, արագ ասեմ ինչ ենք պատրաստելու ու անցնեմ գործի, քանի որ բավականին երկար, այսպես ժամանակատար աշխատանք ունեմ անելու։ Բավականին երկար ժամանակ է, ինչ մտկովս անցել է լոբով ես ուտեստը, բայց ուտեստի համար նախապես լոբին պետք է նախապատրաստել, ու քանի որ ես դա անցյալ տարի չէի արել, իսկ դմերվա ընթացքում դա անել այդքան էլ չէր ստացվի, նախ քանի որ բավականին թանկ է լոբին համարվում էստեղ, հա, ու մոտավորապես 4 եվրո, 3-ից 4 եվրո կարող եք գնել սուպերմարկետներից, բանջարեղեն մի խանութում, կարող է մի փոքր ավելի քիչ, բայց ինքը բավականին թանկ է, այսպես այն ինչ որ ես էի ուզում անել, դա անելու համար, եւ այսպես պետք է սпасեն նաեւ մի փոքր արևոտ լավ եղանակի, որպեսզի արագ ստացվեր այդ process-ը, ու այսօր բանջարեղենի խանութում շատ պատահաբար հանդիպեցինք ակցիայով նաեւ վաճառվող շատ լավ լոբի, եւ առաջինը մտքովս անցավ, որ կարելի է պատրաստել են ինչ որ ուզում եմ պատրաստել, երկար չխոսեմ, ասեմ, որ չեմ սառեցնելու, քանի որ այստեղ սառեցված լոբի դնելը շատ հեշտ է եւ բավականին իմացելի, այնպես որ չենք սառեցնելու, այլ չորացնելու ենք լոբին։ Ես ուղղակի պաշտում եմ տապակված չորացված լոբին ընկույզի հետ միասին, առանց հավկիթի, անկեղծ հավկիթով չեմ սիրում, գիտեմ, որ այդպիսի տարբերակ էլ կա, ու դրա համար ինձ պետք է նախ եւ առաջ չորացնել լոբին, այսպես ինչքան տոպրակից մեջ տեղավորվեց, վերջում պարզվեց, որ 3 կիլոգրամ է, վերցրեցի, հիմա այսպես ասած կկտրենք մեջտեղից ու կանցկացնենք թելի վրա, որ չորացնենք, ես կչորացնեմ իհարկե այս բալկոնից ածկի տակ, հա, մեր, որ արևը չընկնի վրան, բայց եւ քամի կա եւ տաք է, հա, ինձ թվում է շուտ կչորանա,
եւ կկարողանանք շուտ պատրաստել ու վայելել, եթե իմ օշարելու ընթացքում հասկանա, որ քիչ կլինի, երեխաներին վերցնելու ընթացքում մի քիչ էլ կգնեմ, այնպես որ եկեք միասին համ կտրատենք, համ էլ մի քիչ զրուցենք։ Նախ եւ առաջ հավաքեցի մազերս, որպեսզի ինձ չխանգարի, քանի որ այդպես աշխատել չեմ կարող։ Լոբին նախապես լվացել եմ, թողել եմ, որպեսզի չորանա, կարող եք չլվանալ, քանի որ գիտեք, որ լոբին չորացնելուց հետո մենք դեռ լվանալու ենք, տակտիլի մեջ ենք թողնելու, այնպես որ այսպես ասած լվանալու կարիք այդպես էլ չկա, բայց ամեն դեպքում ես որոշեցի այսպես մի փոքր լվանալ, փոշին վրայից հանել, հա, դրսից եկած։ Հիմա արագ այսպես կմաքրեմ, իդեպ շատ լավ լոբի է, այսպես տեսնում եք թելեր չունի, բավականին լավ մսալի լոբի է, որ չորացնելու դեպքում գոնե ինչ որ մի բան կպահպանվի, այստեղ հիմնականում շատ այսպես տափակ բարակ լոբիներ են, որոնք ուղղակի չորացնել չի լինի, ինձ թվում է վերջում կմնա կաշին, ինչպես ասում են, այնպես որ պետք է այսպես մի փոքր մսոտ լոբի լինի, որ գոնե չորացնելուց հետո մի բան տակը պահպանվի ու կարողանանք պատրաստել։ Հիմա կմտածեք ինչու խոհանոցում չեմ ու այստեղ եմ, քանի որ իմ խոհանոցում այնպեսի հարմար տեղ չկա, որտեղ որ ես կարող եմ եւ աշխատել եւ խոսել ձեզ հետ, ու դուք այդ ընթացքում համ ինձ տեսնենք, համ այն ինչ որ ես եմ անում, այդ իսկ պատճառով, քանի որ ես աշխատանքն էլ բավականին երկար ժամանակատար է եւ կարելի է նստածանել եւ չախտոտել տարածքը, նաեւ մաքուր աշխատանք է, եթե հարկավոր չէ գազօջախ, ես որոշեցի էստեղ անել ու դսեթել այսպես ընթացքում զրուցել ու միասին լոբին շարենք թելի վրա, ինչպես անում էինք փոքր ժամանակ, ես հիշում եմ, դա իմ շատ սիրելի գործերից մեկն էր, իհարկե այն ժամանակ մի քիչ փչացնում էինք, լավ չէր ստացվում, բայց ես հիշում եմ, որ անպայման փորձում էինք։ Ես շատ փոքր ժամանակվանից սիրել եմ այսպիսի բաներին մասնակցել, անկախ նրանից ես ուտեի թե ոչ, բայց սիրում էի այդպիսի process-ին մասնակցել, փոքր ժամանակվանից սովորել եմ, թե ինչպես պետք է ճիշտ մաքրել բամիայի, հա, պոչիկը, այդպես բաներ կան, որոնք որ ինձ հետաքրքրում են ու ես անպայման դա պետք է սովորեի ինձ հետաքրքրությունը այսպես բավարարելու համար։ Լոբով ուտեստը ես շատ-շատ եմ սիրում, տատիկս էլ շատ սիրում, հայրիկիս, մայրիկը, եւ այսպես պատրաստում ենք միասին, ուտում ենք, ես շատ-շատ եմ սիրում, հետո երբ ամուսնացել եմ, այդ ժամանակ էլ մի քանի անգամ եղել է, որ չորացրել եմ եւ տապակել եմ ու կերել ենք, բայց այսպես պետք է նկատի ունենաք, որ չորացնելիս կրկնակի կամ մի քիչ էլ ավելի քչանալու եք հանակությունը, բայց այստեղ դժվար երեխաները ուտել, ես ամուսինս պետք է ուտենք, այնպես որ կարծում եմ, որ մեկ անգամ էլ կամ երկու անգամ էլ պատրաստեմ, շատ համեղ կլինի, քանի որ դա որպես այսպես ուտեստ չենք, հա, պատրաստում, այսպես ես շատ ընկույզ եմ ավելացնում, հետը ստացվում է ավելի շատ տաք հաղցան, որը շատ-շատ համեղ է, երբ վայելում ես լավաշով, օրինակ, այնպես որ կարծում եմ կամ կգնենք կամ կթխենք լավաշ եւ կվայելենք, հուսամ շուտ կչորանամ, սպասում եմ դրան։ Հիմա այսպես բոչիկները մաքրեմ, հետո արդեն կշարունակենք ու կկտրենք մեջտեղից լոբիները։ Ես հաճախ նկատել եմ, որ շատերին հետաքրքրում է հատկապես ինչ արժե այս կամ այն մթերքը, բանջարեղենը, հա, գնային առումով եւս մարդկանց հետաքրքրում է։ Ես այդպես իմ վլոգներում չեմ հիշում դեպք կամ այսպես որ կոնկրետ նշած լինեմ, թե որ գնումը ինչքան է արժեցել կամ հնարավոր է եղած լինի, բայց ես այդպես չեմ սիրում անընդհատ նշել, թե որ ապրանքը ինչքանով գնեցի կամ չգիտեմ այդպես, բայց գիտեմ, որ մարդկանց հետաքրքրում է, ու քանի որ խոսեցինք բանջարեղենների, ասեմ, որ այստեղ բանջարեղեններից մի մասը բավականին այսպես թանկարժ են, մի մասը կարելի է գնել հարմար գնով, եթե գիտեք, թե որտեղից պետք է գնեք, քանի որ եթե գնեք սուպերմարկետներից, իհարկե այնտեղ կրկնակի կամ փոքրել ավելի թանկ են լինում, կան բանջարեղենային խանութներ, որտեղ եւս բավականին թանկ են լինում, մի խոսքով այսպես հարաբերական է, կապ ունի քաղաքը, տեղանքը, հա, օրինակ Բարսելոնա շատ ավելի թանկ է համարվում, քան օրինակ Տարեգան, որտեղ որ ես գնում եմ հայրիկիս տուն, բայց եթե ես ասեմ, որ ես ինչ-որ ակնհայտ փոփոխություն, տարբերություն եմ նկատում, կխափեմ, քանի որ
Այստեղ երբեք չի լինում, անգամ այն ամենալավ սեզոնային ժամանակահատվածում, օրինակ, որ լոլիկը վաճառվի 1 եվրոյից ավելի քիչ։ Ես այդպեսի դեպք չեմ հանդիպել, հնարավոր է, որ ինչ-որ մի օր այսպես ինչպես լոբին էր, հա, այսօր ակցիա, ինչպես ասում ենք մենք, լինի օրինակ լոլիկը, որ կարողanak գնել 2 կիլոգրամը 1 եվրոյով։ Այդպես հնարավոր է լինի, բայց դա այսպես մշտական չէ, հա։ Այսինքն բանջարեղենային գնումները այստեղ եւս բավականին թանկարժեն, կան մրգեր, բանջարեղեններ, որ երբեք ու երբեք իրենց գինը չեն կորցնում, բավականին թանկարժե կարտոֆիլը ու թանկանում է գնալով, հատկապես լավ կարտոֆիլը, այստեղ կան նաեւ մաչելիները, բայց որոնք այդքան էլ լավը չեն ու մաքրելու ընթացքում բավականին էստես հաստ պետք է մաքրել, հանել այն վնասված հատվածները, մի խոսքով նույն գինն է գալիս հասնում, ինչը որ կարող եք գնել սուպերմարկետից, 1 կիլոգրամի համար հիմա արդեն վճարում ենք մոտավորապես 1 եվրո եւ 20 սենտիմուս, որ լինի շատ ավելի նորմալ հարմար կարտոֆիլ։ Իհարկե կան կարտոֆիլներ, օրինակ մերկադոնայից գնված կարտոֆիլով չես կարող պատրաստել ապուր, օրինակ ես դրանով ապուր չեմ պատրաստում կամ տապակել, քանի որ այն ուղղակի 5 րոպե հետո կարող է ընդհանրապես վերանալ ապուրի մեջ ու դուք դա չեք գտնի, քանի որ շատ արագ է եփվում։ Դրանով կարող եք պատրաստել շատ լավ կարտոֆիլի խյուս, հա, չգիտեմ, որը որտեղ որ հարկավոր է, որ կարտոֆիլը շատ արագ եփվի։ Ես այստեղ երբ առաջին անգամ ապուր պատրաստեցի, շատ ոգևորված էին ուտողները, քանի որ ամուսինս ու հայրիկս բավականին երկար ժամանակ այսպես տնական ապուր չէին կերել, ու ես շատ ինձանից վստահ եւ գոհ այդ ապուրը պատրաստում, քանի որ ոչ մի բարդություն դրա մեջ չկա, ես հազար անգամ պատրաստել եմ, հա, հավով, սովորական ապուր եի պատրաստում հավի մսով, ու այսպես դնում եմ կրակի վրա, ամեն ինչ արել եմ, հա, պատրաստել եմ ու թողնում եմ, որ եփվի, կարտոֆիլն եմ ավելացրել, մակարոնն եմ ավելացրել, սուպիկ եմ պատրաստում, այդպես ասեմ, ու գալիս եմ, բացում եմ կացայից բերանը, տեսնում եմ, որ հավից մնացել են ոսկորները, կարտոֆիլը ընդհանրապես գոյություն չունի, մակարոնի մասին խոսք անգամ լինել չի կարող, ու քանի որ մակարոնն ու կարտոֆիլը լրիվ հալվել էին, սպիտակ ինչ-որ ապուր էր ստացվել, ու քանի որ արդեն պապան տեղյակեր, որ ես ինձ համար անսովոր է, որ այստեղ կարտոֆիլը շատ արագ է եփվում, հավի միսը եւս, մակարոնի մասին էլ չասեմ, քանի որ ես ընտրել էի ապուրի համար սխալ մակարոն, կա տեսակ, որը եփվում է 5 րոպեմ, կա տեսակ, որը եփվում է 15 րոպեմ, գոնե ապուրի համար պետք է ընտրել 8-ից ավել, հա, րոպե եփվող, որ հետո ապուրի մեջ գտնել լինի այդ մակարոնին, իսկ ես սխալ եմ ընտրել, մի խոսքով այդ ապուրը վերածվել էր ինչ-որ խյուսի, որտեղ ոչինչ չէր երևում, իրականում դա միակ, այսպես չստացված տարբերակն էր, հետո շատ ուրախալի էր լինում։ Հիմա երբ հետ վերադառնամ Հայաստան, այդպես որ ստացվի հետ գնամ, ինձ թվում է առաջին ապուրս հում է ստացվելու, քանի որ այստեղ շատ արագ է պատրաստվում։ Այդպեսի փոփոխություններ էլ կան, հա, պետք է ուրախալի լինեք, միսն է արագ պատրաստվում, կարտոֆիլն է արագ եփվում, հա, շատ արագ է եփվում, զարմանալիորեն։ Այստեղ օրինակ ես երբեք չեմ եփում կարմիր լոբին կամ սիսերը, հիմնականում գնում եմ հենց եփված տարբերակը, քանի որ համարյա, այսպես ասած, գրեթե նույն գինը արժի, եւ եփված տարբերակը շատ որակով է եփված, լղկված չի, այսպես ասած, կարելի է օգտագործել։ Այսինքն, եթե գնային առումով նայենք, հնարավոր է, որ Հայաստանի համեմատ այստեղ ավելի թանկ լինի, բայց ինձանից մի խորհուրդ, որ եթե գտնում եք մի երկրում, որտեղ դրամական միավորը եվրոն է, երբեք այդ եվրոն մի վերածեք դրամի կամ հակառակը, դոլար է կամ չգիտեմ, հա, եվրոպայից է գնում Հայաստան, մի վերածեք դրամի, եվրոյի, պետք է հաշվել հենց այն արժույթով, որը որ այդ երկրում է, քանի որ եթե վերածեք օրինակ դրամ եվրոն դրամի, հաստատ ոչինչ չեք գնի խանդից, քանի որ եթե մտածեք 1 կիլոգրամ կարտոֆիլի համար պետք է վճարեք օրինակ 600 դրամից ավել, մտածեք եկեք չգնենք այս կարտոֆիլը, կամ 200 գրամ արևածաղ կիսելու համար պետք է վճարեք մոտավորապես 700 կամ 800 դրամ, հաստատ դա չեք գնի,
el ce asem, mi-ați bănuit că nu e un cahamp, mic cahamp, este să te gândești mod 3 euro, 3 cu ghes, ha, n-ai ați în supermarket, în versiune, mu inci tarva e hanaki, stați fume, cahambi hamar, vicearel, ha, mod 3 cu azar dream, e test pe smutate, da, helami cilini. E de vabar, pe că gumare ce vrea zing, dreami, da, e legare vor. Իսկ բանջարեղենների ու մնացած մթերքների գների հետ կապված ես կասեմ, որ տարբերությունը շատ չէ, հա։ Կան մսատեսակներ, օրինակ մսի տեսակներ, որ այստեղ շատ թանկարժ են, բայց կան տեսակներ, որ այստեղ բավականին մաչելի է։ Օրինակ գարի միսը այստեղ բավականին թանկարժ է, բայց հավի միսը, խոզի միսը մաչելի է, տավարի միսը կարելի ասել նույն գնի է, ինչ որ Հայաստանում, իհարկե դա տատանվում է եւ կան տարբեր տեսակի մսեր։ Ոնպես որ կարևոր է նաև, որ գնումներ կատարելիս դրամը չվերածեք եվրոն եւ այդպես հաստատ շոկի չենք ենթարկվի եւ ամեն բան լավ կլինի։ Եթե այն առաջին օրերին ես ուղղակի չեի կարողանում այդպես ճիշտ հաշվարկել, թե օրինակ այս գնման համար ինչ-ինչքան գումար պետք կլինի, քանի որ շատ դժվար է, եթե այդպես վերածենք վերածեի դրամի, ես մտածում եմ ընդհանուր բանջարեղենի խանութում ես վճարեցի 20 եվրո, դա նշանակում է 10,000 դրամի գնեցի բանջարեղեն ու միրգ, ինչ որ կհերիքեր մեզ մոտ 2-3 օր, այսինքն խելայով մի բան է, հա, 10,000 դրամով կարելի էր Հայաստանում, չգիտեմ, բավականին շատ միրգ ու բանջարեղեն գնել, այն էլ օրինակ ամռանը, հա, երբ լոլիկի սեզոնն է, վարունգի, այսպես ասած, մի խոսքով պետք է չվերածեք դրամի, դա իմ միակ խորհուրդն է, իսկ գները հիմնականում նույն են մնացել, ասում եմ, որ շատ-շատ ավելի էժան են եղել ամեն բան, բայց հիմա բավականին թանկանում ու գնելով թանկանում է, ուղղակի այսպես քիչ-քիչ, հա, որ չես զգում, որ թանկացել է, բայց կա թանկացումներ, իհարկե կա։ Քանի որ ուզում եմ, որ այսպես ամեն ինչ հասցնեմ ձեզ ցույց տալ ու ժամանակի մեջ տեղավորվել, մի մասը հետո կշարունակեմ, ինչ երեխաներին գնալ բերել է, ես ձեզ ցույց տամ, թե հետո ինչ եմ անելու։ Այստեղ արդեն մեջտեղից կտրելու հատվածն է, լոբին միշտ ունենում է այսպես ավելի բարակ հատված, տափակ, որտեղ կորիզներ չկա, և ավելի հաստ հատված, որտեղ ավելի կորիզը շատ է։ Հիմա քանի որ ես ասեղով անցկացնել եմ թելի վրա, որպեսզի շուտ չորանա, այդպես շատ ավելի հեշտ է հիմա կկախեմ ինչ որ մի հատվածում, հա, արդեն ասի արևից հեռու, և շատ արագ կչորանա։ Հիմա այս բարակ տարբերակները, քանի որ ավելի հեշտ կլինի ասեղով ծակել իրենց, հա, կթողնենք այսպես, իսկ այս հաստ հատվածից, այսպես մեջտեղից կկտրենք ու մի փոքր այստեղ իհարկե տեղ թողնում, որպեսզի անցկանելիս հետո լոբին չընկնի եւ կարողանա չորանալ։ Այնպես ենք անում, որ մեջտեղից կտրենք, որ հատիկներն էլ չընկնեն, հետո եփելիս դա էլ է համեղ լինում։ Այնպես որ այսպես հիմա բոլոր լոբիները կկտրատեմ ու կանցկացնենք թելի վրա, իհարկե կարող եք ընտրել մի փոքր ավելի հաստ թել կամ այն ինչ որ ունեք ձեռքի տակ, դա էլ արդեն ըստ ընտրության։ Հիմա մի քանի հատ կանեմ, որպեսզի միասին շարենք, իսկ հետո ես արդեն առանձին բոլորը կանեմ ու վերջում ձեզ վերջնական արդյունքը ցույց կտամ, իսկ մի քանի վլոգ հետո հուսամ, որ միասին արդեն կպատրաստենք մեր համեղ լոբին։ Այսօր իհարկե էլի մտքեր ունեմ, բավականին երկար ժամանակ ուզում էի կորեական գազարով աղցան պատրաստել, իդեպ ես այդ հատուկ քերիչը Հայաստանից ուզել էի, որ ինձ ուղարկեին, որ ես պատրաստեմ այդ աղցանը, այն հույսով, որ ես կգտնեմ այստեղից այն համեմունքը, հա, որը որ մենք Հայաստանում օգտագործում էինք հատուկ կորեական աղցանի համար, հենց այդպես գնում ու եւ օգտագործում էինք, բայց ես այդպես էլ չգտա իրեն։ Բայց վերջերս այսպես մի տեսանյութում տեսա, որ համեմունքի հիմքում համեմի սերմն է, հա, այստեղ կալիանդր կոչվածը, այնպես որ ես վերցրեցի դա փոխարինող տարբերակը եւ հիմա կփորձեմ այդպես պատրաստել, տեսնենք համեղ կստացվի թե ոչ, ձեզ անպայման կասեմ, եթե համը նույնը ստացվի, որ դուք էլ փորձեք, այդ աղցանները միասին կպատրաստենք, չգիտեմ, եթե այսօր հասցնեմ, այսօր, եթե ոչ, ապա մեկ ուրիշը կպատրաստեմ, բայց կմիացնեմ այս տեսանյութին։ Հիմա կտրատեմ մի փոքր ու արդեն կշարենք թելի վրա։ Այսպես, շատ հեշտ է, պետք է ժամանակ տրամադրել,
Sau vor ierehaneri. Dar că ce nu ne-i lobinere o casă, în ce verci, ienți ne pot aici, țara el. Când am asta hotel pe lem, ugă. Pe scadere motețnem, motețșelem, vorbisi, au li pars din hence manum. Ce ne-ați scoți mă vor? Asta e pe stare mea cocincica. Vărți nu am tel. Ai zguini, vreau vorbesc ierpec. Pentru că cine, iet pe unec mi pograveli hast tel, șata vari la grini. Ați cani vor ieși ciune, espes ieri cu tache manum. O, hasat iete pântrei că cât ne mec ail, au văli hari mă la seh, băiți, jabane că hâna ai luam arcenc pentru un vărț mâncsa, iar că spiritul ahta manmec, am întreb cum, cioc ta gurtuat la seh, băiți, te. A, espes, am scoat nume, esec, e vărci. Șat, espes, tairiș ce înganum, cani vor iman înta, ce ajelung, aciuța hânganelu, Daniel Berelu, Mihoscov, vorbisi, întați cum ce ochi. Intan Hageli a șfat în chința marsa, instrumentul care o gândea stresit Hanel Martin, însă aș fata încă. Hanel vor și spus, iar tere hangăstați nouă. Aha, e te asta vei head ca fascilinier, e să că tornei, manei head ca nei. Բայց քանի որ ասեղ կա տարածքում, ավելի լավ կլինի, որ անեմ ինքս առանց իրենց։ Այսպես։ Ամբողջը անեմ, վերջացնեմ ու ձեզ ցույց կտամ, թե վերջում ինչ արեցի։ Ու կկախենք, որպեսզի չորանա, ընթացքում էլ կհետևենք չորանալու պրոցեսին։ Տեսեք, այստեղ լոբու առաջին շարանն է, երևի մեկ էսպիսի շարանել կլինի, այստեղ այսպես տեղ եմ թողել, որպեսզի կարողանամ հիմա կախել, շատ չենք անում, որպեսզի ծանր չլինի ու թելը կարողան այդ ծանրությունը պահել, մինչև որ չորանա դեռ բավականին երկար ժամանակ ծանր կլինի, այնպես որ սա ուղարկում ենք արդեն, չորանալու շարնակում եմ հաջորդը շարել. Տեսեք, այստեղ ունեմ գազարներ, մեծերն եմ ընտրել, որպեսզի ավելի հեշտ լինի եւ կորեական աղցանի համար նախատեսված քերիչ, որը ի դեպ Հայաստանից է եկել ինձ հասել, պետք է զգուշ լինել, քանի որ շատ ցուր է։ Այսպես շերտերը լինում, իհարկե պետք է ավելի երկար-երկար լինի, մի փոքր այսպես տափակ պետք է պահենք, քանի որ տեսախցիկի դիրքը հարմար չի, դժվարանում է։ Այսպես բոլորը անեմ ու վերադառնամ։ Տեսեք, այսպես։ Այսպես թելիկների բաժանեցինք արդեն գազարը, իրականում մի փոքր քիչ եմ պատրաստում, փորձնական, հետո եթե լավ ստացվի, շատ կպատրաստեմ, ես շատ-շատ եմ սիրում, ավելացնում եմ էսենցիայի, ես ունեմ էսենցիա այստեղ, ինձ մոտ 25%-անոց է, եթե ձեզ մոտ ավելի ուժեղ է, ավելի քիչ ավելացրեք, տեսեք, շատ քիչ այսպես ավելացնում եմ, կարելի է թեյ գտալով ավելացնել, բայց առանց սրա համեղ չի ստացվի, վստահեցնում եմ։ Գազարի նախնական պատրաստությունը միշտ էսպես ենք արել, հա, հետո նոր օգտագործել ենք այն համեմունքը, որը նախատեսված է, բայց այստեղ չունենք, հիմա փորձելու ենք ստանալ այդ համեմունքի համը, իրականում դժվար կլինի, կարծում եմ, ավելացրեցի աղ, մեկ էսպես թեթև թեյ գտալ, սա համի համար չէ, հա, առաջին էսպես ուզում ենք թուլացնել գազարը, հետո եթե զգանք պետք է էլի կավելաց։ Եվ որպեսզի ավելի շուտ ջուրը դուրս գցի եւ փափկի, ավելացնում ենք նաեւ շաքարավազը այս փուլում։ Կարող եք հետո ավելացնել, կարող եք հիմա, բայց ես միշտ շուտ եմ ավելացրել ու ձեռնացեմ հագել։ Այսպես մի լավ առնում ենք ու գազարին մի կողմ ենք դնում, մի փոքր, որպեսզի համերը անցնենք գազարին եւ գազարը կփափկի։ Եվ ավելի հեշտ կլինի հետ աշխատել, ծավալով էլ կկչանա ու արդեն կպատրաստենք սոխարածը, ինչպես գիտեք, մեզ պետք է այդ սոխարածի բուսայուղը, սոխը չենք օգտագործելու։ Սա թողնում եմ մի կող ու պատրաստել եմ սովորական սոխարած մի փոքր առատ բուսայուղով ու հետո կշարնակենք մի ասին։ Տեսեք, ձեռքով տրորելու հետևանքում միանգամից գազարը փուլանում է, հա, անպայման այս փուլը ձեռքով արեք,
տեսեք, այստեղ մեծ-մեծ, ոնց ուզում եք, կարող եք կտրատել, միևնույնն է, չեն օգտագործելու սոխը։ Կտրատեցի մի մեծ լավ գլուխ սոխ եւ մոտ մի 100 գրամ բուսայողի մեջ կտապակեմ, քանի որ ինձ մոտ գազարը այդքան շատ չէ, հա, շատ չեն կանում աճկաչափով, որ մեր գազարի հավականացնի։ Մի սոխը այնտեղ տապակում եմ, ես ինքս փոքրիկ քերիչով անցկացնեմ, մեկ այսպես տեղը-տեղի հատիկ, ատամիկ, սխտոր, եթե փոքրիկ կլինի, կարող եք երկուս ավելացնել։ Իրականում սխտորի համար շատ համահունչ չէ ծախսանի, բայց ինձ մոտ քիչ է, դրա համար մեկ պճեղը կարծում եմ լրի բավական է։ Սա քերենք եւ խառնենք գազարին ու արդեն սկսենք ավելացնել համեմունքները։ Սխտորը ավելացնելուց հետո մի լավ խառնում ենք եւ արդեն ավելացնում ենք համեմունքները։ Այստեղ հյութ ունի, բայց իրեն չենք հեռացնի, քանի որ դա է, կարծում եմ, համի գաղտնիքը, ինչ եմ հեռացնի, հաստատ։ Գազարի վրա ավելացնում եմ մի փոքր այսպես գտալի ծայրով չաման, չենք խառնելու համեմունքները, այսպես ավելացնելու ենք հերթով մի փոքր կարմիր պղպեղ, ինձ մոտ քիչ է չափաբաժինները, դուք ավելի շատ կավելացնեք, սև պղպեղ եմ ավելացնում, այսպիսի կարիանդր եմ գտել Lidl-ից, իդեպ, ու սա մշտական վաճառքի չի լինում, հա, այսպես ինչ-որ ակցիայի եւ տարբեր երկրների մթերքների օր է լինում այնտեղ Lidl-ում, ու սա գտա պատահաբար, ճիշտ ասած երկար ժամանակ փնտրում եմ ու չէի գտնում, չնայած վստահ եմ, որ կա, ուղղակի այդ պահին իմ ձեռքը չեր գտնում, հիմա սրանից էլ կավելացնեմ մեկ թեյ գտալ, ու իրը իսկոպես շատ շատ լովն է, ու եսպես եստեղ ուզում եմ ցույց տալ, սոխը լավ տապակել եմ, հա, լավ կարմրելու աստիճան, հիմա մավի օգնությամբ միայն բուսայուղը ավելացնում եմ տաք վիճակում հենց համեմունքների վրա։ Ես գիտեմ, որ տարբերակա, որ կարմիր պղպեղ ավելացնում են սոխի հետ, բայց այդպես ապուրի սոխառատի բույր է գալիս, ինչը որ ինձ այդքան էլ լուրջ չի գալիս, իսկ այսպես ավելի լավ է։ Ահա, այս սոխը չեմ օգտագործելու, մարդիկ կան, որ սիրում են այդ սոխը պատրաստել ձվաձեղ ու այդպես ուտել, բայց ես չեմ սիրում, այդպես որ ցավոք իրեն դնենք նետելու։ Հիմա մի լավ խառնում ենք ու թողնենք, թող համերը իրարով անցնեն, այնքան մեծ հույս ունեմ, որ համեղ է ստացվելու։ Իհարկե այստեղ կարող ենք էլի մի քանի համեմունքներ ավելացնել, օրինակ 0, բայց այս պահին ձեռքի տակ չունեմ, հիմա այսպես կփորձենք, եթե ինձ դուր գա, միս անգամ ձեռք կբերենք նաև 0, կարի, հա, այդպիսի մի քանի համեմունքներ, որ ստանանք համեմունքների աստխաբույլ համեղ։ Այսպես լավ խառնեմ, թողնեմ թող սառչի ու արդեն կփորձենք։ Լավ խառնեցի ու փորձեցի ու ուզում եմ ասել, որ հաճելի օրեն զարմացած եմ, իսկապես շատ համեղ է ստացվում, քանի որ արդեն 2 տարի ես չեմ փորձել այն տարբերակը, որով որ պատրաստում ենք հատուկ համեմունքով, սա ինձ համար ֆանտաստիկ է հիմա այս պահին, քանի որ մոռացել եմ այն համը, այնպես որ կարծում եմ սա կդառնա իմ ֆավորիտ աղցանը, ես երևի վաղը կշտապեմ Lidl եւս մեկ տուփ համեմի սերում գնելու, որպեսզի կարողանամ երկար ժամանակ ձեռքի տակ ունենալ ու պատրաստել շատ-շատ համեղը, հիմա գեղեցիկ կմատուցենք։ Ահա եւ վերջ, այլ վերջնական աղցանի տեսքը, որոշեցի մատուցել այսպես մի փոքր ավելի խորը ապսեի մեջ, որպեսզի հյութը չկորցնենք, շատ համեղ է, անպայման դուք էլ փորձեք։ Մեզ մոտ արդեն 3-օյան ժամը 5-ն է լինում, բայց չգիտես ինչու ես ուզեցա ինչ-որ տորտ ունենալ սուրճի հետ, ոչ թե թխված քաբլիտ, այլ հենց ինչ-որ մի տորտ, իսկ այն տորտը, որը կպատրաստվի ամենաարագը եւ ինձանից շատ քիչ ջանքեր կպահանջի, դա սևամորթի ժպիտն է, հա, ինչպես մենք ասում ենք, նեգրի ժպիտը։ Այստեղ վերցրել եմ ընդհանրապես 5 հավկիտ, հիմա 4 հավկիտները այսպես կառանձնացնեմ, սպիտակուցը եւ տեղնուցը իրարից, տեղնուցը կօգտագործենք իհարկե բիսկվիտի մեջ, իսկ սպիտակուցով կպատրաստենք բեզեն, քանի որ սա միակ տորտն է, որտեղ հարկավոր չէ կրեմ, բայց եւ լիարժեք եւ համեղ տորտ է ստացվում, այնպես որ սա ենք պատրաստելու։ Հիմա առանձնացնեմ, մեկ հավկիտը ամբողջական կտեղադրեմ
հենց բիսկվիտի մեջ, իսկ 4 սպիտակուցը այստեղ բեզեի համար կհարենք, դրանք առանձնացնեմ ու շարունակենք։ Բեզեի համար նախատեսված սպիտակուցը մի կողմ եմ դնում եւ սկսում ենք պատրաստել բիսկվիտը, քանի որ սա պետք է առաջինը, հա, այսպես ասած, տեղավորենք ջեռոցում, ջեռոցն էլ միացրել եմ արդեն։ Նախ եւ առաջ ավելացնում եմ մի փոքր աղ իհարկե եւ վանիլային շաքարավազ, մի մասն էլ կավելացնեմ բեզեին։ Այստեղ ունեմ 200 գրամ շաքարավազ, մի մասը կօգտագործենք խմորի համար, մյուս մասը կօգտագործենք բեզեի մեջ, քանի որ ընդհանուր առմամբ 5 հավկիթ է, 5 հավկիթին 200 գրամ շաքարավազը լրիվ բավական է։ Այստեղ մաս-մաս ավելացնեմ հարեմ, քանի որ դեղնուցները շատ են, շաքարավազը շատ չավելացնեք, այսպես բացվելը շատ բարդ եւ երկար կլինի, այնպես որ մի փոքր հարեմ ու քիչ-քիչ ավելացնեմ։ Տեսեք, այսպես մի լավ հարելուց հետո բավականին պինդ, թանձր, փրփրուն զանգված ենք ստանում, քանի որ մեծամասնություն դեղնուցներ են, ավելացնում եմ 1 սուրճի բաժակ, մոտ 50 գրամ գոլ կաթ եւ կրկին հարելու ենք։ Գոլ վիճակում պետք է լինի, տաք չավելացնենք, թե չէ հավկիթը կեղծվի։ Մի փոքր էլ հարենք ու արդեն կավելացնենք 4 բաղադրիչները՝ կակաո եւ ալյուր։ Տեսեք, էլի այսպիսի ընտիր փրփրուն զանգված ենք ստանում, շատ-շատ գեղեցիկ, ինչը նպաստելու է հետո լավ բիսկվիտին, եւ այս զանգվածի վրա արդեն ավելացում եմ 1 այսպիսի լավ լիքը ճաշի գտալ մեղր, այդպես շատ-շատ համեղ է ստացվում, անպայման փորձեք, եթե դեռ չեք փորձել։ Սա էլ հառնում եմ եւ արդեն ալյուրը կավելացնեմ, անկեղծ ասած, այսպես չափաբաժին չկա ալյուրին, քանի որ հավկիթի չափը ես կրճատել եմ։ Մի փոքր կավելացնեմ, երևի 100 գրամ, եւ հետո կհասկանամ, քանի որ կակաո էլ ենք օգտագործելու։ Նախ եւ առաջ ավելացնում եմ 3 ճաշի գտալ կակաո, այսպես զգուշությամբ խառնենք եւ կհասկանանք, եթե հարկավոր է, մի փոքր ալյուր կավելացնեմ։ Ալյուրի քանակությունը բավականին լավ էր, ինձ դուր եկավ, կարիք չկար, միայն գույնը ինձ թվաց մի փոքր բաց, ես որոշեցի ավելացնել մի կես գտալել, հա, 1 թեյ գտալել կակաո, եւ ավելացնում եմ այսպես 1 թեթև, այսպես ասած, թեյ գտալ սոդա։ Իրականում կարող եք նաեւ չավելացնել, քանի որ այստեղ մեղր կա, կաթ կա, հաստատ ամեն բան լավ է լինելու, բայց որպեսզի բիսկվիտը չկորցնի իր ծակոտ կենությունը, մի փոքր կավելացնեմ։ Եվ ավելացնելու եմ մոտ 10-15 գրամ բուսայի։ Այսպես բիսկվիտը ուղարկում ենք 180 աստիճան տաքացված ջեռոց, մոտ 30 րոպե, ու այդ ընթացքում կպատրաստենք բեզեն։ Տակ-տակ հենց այսպես բիսկվիտի վրա ավելացնում ենք բեզեն, կարող եք ավելացնել այնպես, ինչպես ձեզ դուր է գալիս, կարող եք ուղակի այսպես լցնել վրան եւ գտալով ուղակի տարածել, կարող եք անել այնպես, ինչպես ես արեցի, կամ կարող եք անել շատ ավելի գեղեցիկ եւ ավելի գեղեցիկ բեզե կստանաք վերևի շերտում։ Այսպես արագ-արագ պատում ենք վերևի շերտը բեզեով եւ էլի տեղավորում ենք ջեռոց, արդեն այնքան ժամանակ, մինչեւ բեզեի վերևի շերտը մի փոքր կկարմրի, այստեղ մենք բեզեն չորացնելու խնդիր չունենք, այսպես ուղարկում ենք ջեռոց եւ ստանում ենք նման հրաշք տորտ, վրան ավելացնում եմ մի փոքր հալած շոկոլադ եւ վերջ պատրաստ է մեր ծևամորթի ժպիտը, շատ համեղ է, անպայման պատրաստեք։ Այսօր էլ այսքանը, հուսով եմ ձեզ դուր եկավ իմ համեղություններով լի վլոգը։ Մնացեք բարյավ եւ խաղաղ, կհանդիպենք հաջորդ վլոգում։